որ լավ ելույթ ունենաք, ձեզ էլ կծափահարենք, տիկին Խամոյան։ Սիրելի հայրենակիցներ, այսօր խոսելու եմ համընդհանուր հայտարարագրման ինստիտուտի մասին, որը այդքան գովում, գովերգում եւ փառաբանում է այս իշխանությունը։ Հիմա հերթով։ Նախ հիշեցնեմ, որ երեկ Հայաստան խմբակցությունը առաջարկել էր չեղարկել հայտարարագրման ինստիտուտը եւ իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը բնականաբար մերժեց մեր այդ առաջարկությունը։ Այս ընթացքում մենք բազմիցս ներկայացրել ենք, թե ինչ է սպասվում Հայաստանի Հանրապետության մեր այն քաղաքացիներին, որոնցից ոմանք գուցե այսօր ոգևորված են 100 հազարական դրամների ետ վերադարձով հայտարարագիր լրացնելու դեպքում։ Մենք արդեն զգուշացրել ենք, որ մեր քաղաքացիներին սպառնում է, որ շուտով նրանց տրանսֆերտները հարկվելու են, հարկվելու է նաև գյուղատնտեսությունը։ Կովը ձեր վաճառելու եք, պետությունը գալու է, կանգնելու է ձեր գլխին, ասելու է՝ դե հարկ տուր։ Բայց սա ամենը չի, սիրելի քաղաքացիներ, իշխանությունը ձեր համար անակնկալ է պատրաստել։ Անակնկալ։ Սիրելի քաղաքացիներ, ձեզ ոչ միայն հարկելու են, ձեզ նաև դատելու են։ Հանգիստ, հերթով, հերթով։ Փետրվարյան մի մշուշոտ օր Եվրասիական ինտեգրման հարցերի հանձնաժողովում, երբ որ զեկույց էր ունենում ՊԵԿ նախագահ պարոն Հակոբյանը, շատ ուղիղ հարց ենք տվել, թե ինչ է սպասվում մեր այն քաղաքացիներին, ովքեր հայտարարագիր չեն լրացնելու։ Պարոն Հակոբյանը ներկայացրեց այն վարչական պատասխանատվությունը, որին ենթարկվելու է քաղաքացին։ Ասում է, դե մի անգամ 5-ից 50 հազար դրամով են տուգանելու, եթե նախազգուշացում է ստանում, դրանից հետո էլի չի լրացնում հայտարարագիրը, եւս տուգանք է լինելու, արդեն կրկնապատկվելու այդ տուգանքը։ Ասում ենք, այսքանը, պարոն Հակոբյան։ Ասում է, այդքանը, մի անգամ էլ կրկնապատկում ու այդտեղ ավարտվում ա։ Բանալի բառը ավարտվում ա։ Բայց քանի որ Նիկոլ Փաշինյանը մեզ սովորեցրել է, որ այս իշխանությունների բանավոր խոսքին հավատալ չի կարելի, եւ հիշում եք նաեւ, որ հայտնի հրաժարականների տեքստերը ինքը գրավոր էր ուղարկել պատկան մարմինների ներկայացուցիչներին, սահմանադրական անկախ մարմինների ներկայացուցիչներին, հաջորդ օրը հարցում եմ պատրաստում եւ ուղարկում եմ ՊԵԿ նախագահ Էդուարդ Հակոբյանին։ Ասում եմ, հիշում եք, պարոն Հակոբյան, երեկ նիստի ժամանակ, որ ասեցիք, տուգանք ա լինելու, այդ տուգանքը կրկնապատկվելու է եւ այդտեղ ավարտվում է։ Այդպես է, թե այդպես չի։ Հաստատում եք, թե չեք հաստատում։ Մի ամիս մտածելուց հետո մեր ՊԵԿ նախագահը մի 3 էջով հարկային օրենսգրքի համապատասխան հոդվածներին ա ինձ ծանոթացնում, որոնց ես արդեն տեղյակ եմ, բայց իմ հարցը շատ հստակ է, ասում եմ, այն ինչ որ բանավոր ասեցիր, գրավոր հաստատում ես, եւ ասում է, որ քրեական հետապնդումը բացառելու հնարավորության հարցի վերաբերյալ դիրքորոշում տալը դուրս է Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի իրավասությունների շրջանակներից։ Հիմա դուք կասեք, ինչ քրեական պատասխանատվության մասին է խոսքը եւ մեր սիրելի քաղաքացիները, ովքեր այսքան ժամանակ գիտեին, որ միայն վարչական պատասխանատվություն է սպառնում իրենց, եթե հայտարարագիր չեն լրացնում։ Սիրելի հայրենակիցներ, քրեական օրենսգրքի 444 հոդվածն է, որը սահմանում է, կարդում եմ բառացի. Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձի կողմից հայտարարագրում կեղծ տվյալներ ներկայացնելը, հայտարարագրման ենթակա տվյալները թաքցնելը կամ հայտարարագիր չներկայացնելը առավելագույնը 3-ից 3 տարի ժամկետով ազատազրկում է, եւ նաեւ ուզում եմ բառացի կարդալ երկրորդ հոդվածը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձի կողմից հայտարարագրում Կեղծ տվյալ ներկայացնելը կամ հայտարարագրման ենթակա տվյալը թաքցնելը, որը հանգեցրել է առանձնապես խոշոր չափերով գույքի կամ եկամտի կամ ծախսի չհայտարարագրման, պատժվում է ազատազրկմամբ 3-ից 6 տարի ժամկետով։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ առանձնապես խոշոր չափ է համարվում 1 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամը գերազանցող գումարը, որ պատկերացնեք, որ այդպիսի ահռելի գումարների մասին չի խոսքը։ Տեսեք, 444 հոդվածը կարող է լռել։ Քրեական օրենսգրքի 444 հոդվածը ասում է հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձի կողմից։ Այստեղ չի ասում, որ խոսքը պաշտոնյայի կողմից հայտարարագիր չներկայացնելու մասին է։ Այսօր բոլորը պարտավոր են, ոչ բոլորը, բայց մեծամասնություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պարտավոր է ներկայացնի հայտարարագիր։ Շատ լավ, պարոն Հակոբյանը, քանի որ չի կարողանում հաստատել իր խոսքը, բանավոր արտաբերած խոսքը, ինչ եմ անում ես։ Հարցում եմ ուղարկում մեր սիրելի գլխավոր դատախազին։ Ասում եմ, տիկին գլխավոր դատախազ ջան, կա քրեական հոդված 444-ը, քանի որ մեր ՊԵԿ-ի նախագահ չի կարողանում պատասխանի այն նույն պնդումները, որոնք անում էր հանձնաժողովի նիստի ժամանակ, չի կարողանում եւս մեկ անգամ վերահաստատի իր խոսքը, խնդրում եմ դուք ասեք, արդյոք մարդը կենթարկվի քրեական պատասխանատվության, եթե հայտարարագիր չլրացնի կամ կեղծ տվյալներ ներկայացնի հայտարարագրում։ Բավականին երկար շարադրում եմ հարցը հոդվածներով եւ այլն։ Եւ ինչա պատասխանում գլխավոր դատախազությունը։ Այսինքն ինչ պատասխան եմ ստանում ես։ Ի դեպ, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, հարցումը որպես ազգային ժողովի պատգամավոր ուղարկել եմ տիկին Աննա Վարդապետյանին, բայց տիկինը չի բարեհաճել պատասխանել հարցմանը։ Հարցմանը պատասխանել է արդարադատության երրորդ դասի պետական խորհրդական Եղիազար Ավագյանը։ Ինչ է ասում Եղիազար Ավագյանը ազգային ժողովի, ինչ է ասում Եղիազար Ավագյանը ազգային ժողովի պատգամավորի հարցմանը ի պատասխան, որ, ուշադրություն, որ ձեր կողմից բարձրացված հարցի վերաբերյալ դիրքորոշում ներկայացնելը, ուշադրություն եւս մեկ անգամ, դուրս է ՀՀ դատախազության սահմանադրական լիազորությունների շրջանակից։ Հարցման պատասխանը։ Դատախազության հարցման պատասխանը։ Դատախազը ինստիտուտ է, որը հանրային քրեական հետապնդում է հարուցում որևէ անձի նկատմամբ որևէ արարքի համար։ 3 ամիս շարունակ մի պարզ հարցի պատասխան կամ բացառում կամ հաստատում ես այդպես էլ չեմ կարողանում ստանալ։ Արդյոք քրեական հետապնդման են ենթարկվելու մեր այն քաղաքացիները, ովքեր հայտարարագիր չեն լրացնելու կամ սխալ հայտարարագիր են լրացնելու։ Հիմա օգտվելով այս հրաշալի հնարավորությունից, քանի որ մեր երկրի դատախազը, դատավորը, վարչապետը, մսով ճաշի մասնագետը, հեծանվորդը, մեր ամեն ինչը Նիկոլ Փաշինյանն է, հրապարակային ձևակերպում եմ հարցս եւ ակնկալում եմ հստակ պատասխան։ Շատ հստակ պատասխան եմ ակնկալում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դատվելու է հայտարարագիր չներկայացնելու համար, այնպես, ինչպես սահմանում է քրեական օրենսգրքի 444 հոդվածը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արմենուհի Կյուրեղյան։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն պահպանել։ Դե ինչ որ հատվածները արժանի էին ծափահարության, բայց հիմնականում չէ։ Տիկին Կյուրեղյան, համեցեք։